հիմա ես ձեզ մի ուրիշ բան ասեմ, մենք այդ մի քանի մարհայտարարություններ ունենք, այն մի քանի հարյուր երեխա, եկել են մեր մոտ միտինգի, որ մի խանգարեք մեր վերջին զանգը, մեր ուսուցիչները ոչինչ չկերյակ չեն, դա մեր նախաձեռնությունն է, մենք իսկ իրենց էլ բալի շորերը բերել են, մեզ կերակացնեն էսը, սրանց վրա ենք մեր գումարը ծախսել, մեր շորերն են եւ մեր թեժգիտներ սկսել են վերջի երեք օրը պայթել հակառակ զանգերից. Որոնք ասում են, ինչու եք հարամում երեխաների վերջի զանգը, ոչ մի դրամահավաքը արտադրված չի եւ այն որ ես ասում եմ մի քիչ հասարակության պրոբլեմ, սա ցանկություն է, միայն դպրոցինի չէ, մեր բոլորի պրոբլեմն է, հիմա թեթև երեխաները ինչ կարող են ինքնուրույն եկել մեծ դպրոցից, եւ թե զանգը ինչ վերջի երեք օրը ցանկացած բնքի իսկապես մենակ միակողմանին մնա։ Շուշի Ինքը դեռ պատրաստ չի։